ծառայում է շատ մեծ սիրով, շատ մեծ նվիրումով։ Ամուր ոգով ու կամքով մեր օրյա հերոս Հայկը Եղիազարյանը բանակ զորակոչվեց պատվով ծառայելու գիտակցությամբ եւ մինչեւ վերջ իր երթմանն ու առաքելությանը հավատարիմ մնաց։ Անգամ ապրիլյանի ժամանակ ինքը 16 տարեկան էր, ասի Հայկ ջան, երանի որ դու կողքսես, թե չէ ես ինչ էի անել այս ապրիլյանին, մամ ասավ, եթե ես չափահաս լինեի, անգամ ապրիլյանին կամավոր էի գրվել ու գնայի, ափսոս որ անչափահաս եմ։ Հայկը տնտեսագիտական համալսարանի ուսանող էր, նախքան զորակոչվել է նաև սպորտով էր զբաղվում։ Առաջ տեղագրավ է, այս մեդալն է, ստեղ ուներ երրորդ կարգ։ Սպորտային նվաճումները ամրագրվեցին բանակում նոր հաջողություններով։ Սերժանտ Հայկ Եղեզարյանը տանկի հրամանատար էր, իր պարտականություններին տիրապետում էր գերազանց։ Սեպտեմբերի 27-ի առավոտյան, երբ սկսվեց պատերազմը, նրա հրամանատարությամբ տանկային անձնակազմին մարտական խնդիր վստահվեց։ Ռազմաճակատի մի քանի վտանգավոր ռազմավարական առումով չափազանց կարևոր ուղություններով պետք է տանկեր քողարկեին հակառակորդի կողմից սպասվող հավանական հարձակման դեպքում հակագրոհի անցնելու համար։ Պատերազմի առաջի օրը, որ շատ ուշ զանգեց, «Մամ ջան, նորմալ է, ոչ մի բան չկա», ասում եմ, «Հայ ջան, խառն է տեղ վիճակը», բան, ասում եմ, «Մամ ջան, ոչ մի բան չկա, դուք ձեր մասին մտածեք, ես ասում պահած եմ, ինձ բան չի լինի, դուք ձեր մասին մտածեք», ով ասում, «Թեթև իրար վրա կրակում ենք», դե բայց մենք տեսնում ենք էլի, որ թեթևի բան չի։ Ինքը իր տանկը շատ էր սիրում, կյանքը զոհեց հանուն հայրենիքի։ Այն, ինչ իրականում զգում էր Հայկը, տիկին Լուսիկը մեկ բառով է բնութագրում. առեղծված, մեջ բերելով պատերազմից դեռ 3 ամիս առաջ որդու փոխանցած գիրքն ու թողած հաղորդագրությունը իր սիրելի ուսուցչին։ Լսի հեռախոսի մեջից տպած հանած ուսուցիչն ATP, ին սեպտեմբերի 1-ին մի փոքր մասունքա բերե, որ «Այս գիրքը ասում է, սերունդ է, սերունդ կփոխանցեք, իմ մասին կպատմեք սաղին»։ Ինքը հուլիսից ուզում եմ, ինչ եմ ուզում ասեմ, 3 ամիս առաջ ինքը արդեն սկսել է իր մասին անցյալով խոսալ։ Իմ մասին կպատմեք, իս ուսուցիչը գրել է «Բարի հոգի Հայկո», գրել է «Այո, կասեք, մի հատ հրաշ սիրուն տղա կար, իրենն է եղել»։ 5 օր պատերազմի դաշտում Հայկն աչքի ընկավ խիզախությամբ ու համարձակ քայլերով։ Հոկտեմբերի 2-ի առավոտյան հերթական անգամ խնդիր կատարելիս հարվածային անօթաչուի պայթյունից բեկորը խոցեց Հայկի սիրտը։ «Ես շատ հպարտ եմ, շատ ինձ շատ բարձր եմ դասում էլի, որ այդ նման որդի ունեմ, որ կյանքը չի խնայե հանուն հայրենիքի»։ Հայկը հասցրեց 5 օր ընդամենը կրվին մասնակցի, բայց այդ 5 օրվա ընթացքում իր նվիրվածությունն ու իր համարձակությունը մի գրամ չի ընկել։ Միշտ նվիրված իր գործին, իր տեխնիկան, միշտ սարքին վիճակում, ինչ իրենից հասնում էր, մնացած իր էկիպաժին անընդհատ քաջալերում, ով էլ որ ընկճված էր մի քիչ լինում, ֆրում էր, տեսնում էր Հայկոին, արդեն մի անգամից հանգստանում էր ու ասում էր, «Սաղ լավ է լինելու»։ Բյուրեղավանի արծիվը, այսպես են բնութագրում Հայկին նրա ընկերներն ու հարազատ ծննդավայրում ճանաչողները։ Մեր օրյա հերոսի զոհվելու տարելիցի օրը բոլորը հավաքվել են հիշելու, ոգեկոչելու հավերժ զինվորի հիշատակը։ Հայկի մասին պատմում են բոլորը, նրա ընկերասիրության ու նվիրվածության մասին հիշում ծառայակից մարտական ընկերները։ Ընկերոջ իդեալական կերպարն էր։ Մենք 5 ընկեր ենք եղել իրար հետ, երբ որ օրինակ մեկս հիվանդանում էր, ամենաառաջինը Հայկը գալիս էր, ասենք, չգիտեմ, դժվար բարերով իր ընկերասիրությունը, իր նվիրվածությունը ընկերոջը արտահայտել։ Այնտեղ, որտեղ ծնվել ու մեծացել է մեր օրյա քաջարի մարտիկը, այդ մասին բոլոր ծանոթ ու անծանոթներին նաև այս հուշապուրակն է հիշեցնում։ Այստեղ ոչ միայն Հայկի, այլ նաև անմահացած մյուս քաջերի, Բյուրեղավանի արծիվների նկարներն են ու նրանց նվիրված երկտողերը, որոնք պետք է փոխանցվեն սերնդե սերունդ հավերժության խորհրդով, հայրենիքը սիրելու, պաշտպանելու լուսապայծառ օրինակներով։ Հովանես Պարաշյան, Հարութ Սաֆարյան, Զինուշ,